Կյանքի լուսանցքում մնացած մարդկային ճակատագրեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո բարև ձեզ, դուք միացել եք երկրի գլխավոր թոք շոուին և դիտում եք կիսաբաց լուսամուտները։ Փորձենք գործը գլուխ բերել, ինչպես ասում են, և այստեղ հրավիրենք մեր հերոսու մորը, տիկին Ալա Նարեկացյանին։ Բարի երեկո, համերգ։ Բարի երեկո, Ալա, դուք զինված եք եկել, եթե թույլ կտաք, եթե ձեր փաստաթղթերը զենք կոչեմ, որովհետև դրանք իրավական զենք են համարվում, հա։ Ինձ համար առաջին հարցը, որը համենայն դեպս տարօրինակ է թվում, գուցե դուք փարատեք իմ տարօրինակությունները նրանում, որ դուք ինքներդ եք ներկայացնում ձեր դստեր շահերը, ուր են առհասարակ։ Ճիշտ ասած, նախ ինձ համար էլ շատ դժվար էր գալ այս տաղավար և իմ անհանգստությունը, իմ լարվածությունը այստեղ, ես գիտեմ, որ ձեր տաղավար շատ են գալիս, բոլոր անօգնական մարդիկ, ակնկալելով ձեր օգնությունը, ես շատ դժվարությամբ եմ հավաքել, ասենք, զինվել եմ համբերությամբ կամ չգիտեմ ինչպես բացատրեմ ձեզ, գալ ու տեղեկացնել, թե ինչպես է պաշտպանված աշխատողը, և այսքան տարիների ընթացքում ինչ է կատարվել, երբ աշխատողը բարձացրել է իր ոտնահարված, աշխատանքային իրավունքը, նույնիսկ ինձ համար է շատ դժվար էստեղ գալը, առավել եւս նրա համար, նա ուղղակի չցանկացավ մասայականացնել էկրանի առաջ, և դրա համար էլ ես, քանի որ ես եմ սկսել այդ գործողությունը, և արդեն 7-8 տարի ես ինքսեմ, ես ունեմ լիազորագիր, որ ես նրա փոխարեն կարող եմ ցանկացած վայրում հանդես գալ։ Եվ այսպես ձեր դուստրն անցնում է աշխատանքի, ուր են անցնում աշխատանքի և ինչ պայմաններով։ 1990 թվականին նա աշխատանքի է ընդունվել Երևանի հատուկ տիպի գիշերօթիկ մանկապարտեզում, աշխատել է մինչև 1998 թվականը, 98 թվականին մանկապարտեզի տարածքը տեղափոխվեց, 243 մանկապարտեզի տարածք, Զեյթունի ներկայիս տարածքը որ կա, իջան են տեղ 98 թվականի կեսերից։ Ձեր զայրութը ստիկին Ալա սկսվեց այն ժամանակ, երբ դուք տեսաք ձեր դստեր աշխատանքային կնքած պայմանագիրը, ինչ էր գրված այդ պայմանագիրում, ինչը ձեզ հունից հանեց։ Հիմա ես ասեմ, ինձ ընդհանրապես հունից ոչինչ չհանեց, երբ որ ես տեսա այդ աշխատանքային պայմանագիրը, ուղղակի մի պայմանագիր էր, որ կնքված էր 2003 թվականին, 5 տարի ժամկետով, ես դա նկատել եմ 2004 թվականի վերջում կամ 5 թվականի սկզբներին, նո պատահաբար ասենք դարակում ես դա տեսա, և որպես որոշ չապով գաղափար ունենալով աշխատանքային պայմանագրի ձևերից, ես նկատեցի, որ այդ աշխատանքային պայմանագիրը կնքված է թերի։ Որտեղ էին թերությունները, ինչ առումով էին դրանք արտահայտվել։ Առաջի երթին աշխատավարձի մասին ոչինչ չկար նշված, որ պարտադիր պետք է նշվեր։ Երկրորդը, շաբաթական աշխատաժամանակը նշված էր 42 ժամյա շաբաթական աշխատանք։ Օրենքը ոչ մի ոլորտի աշխատողի համար 42 ժամյա շաբաթ չի սահմանել, առավել եւս հատուկ տիպի մանկատան, հատուկ տիպի աշխատողների համար, նրանց ավելի քիչ պետք է լինի։ Եվ ես… Այսինքն այդ ավել ժամերը յուրաքանչյուր աշխատանքային օրվա ընթացքում էին, թե դրանք հանգստյան օրերն էին։ Չէ, հիմա ես ձեզ բացատրեմ, ուրեմն ուղղակի պայմանագրի մեջ այդպես էր նշված, բայց նրանք իրական կյանքում, ուրեմն 99 թվականից, երբ որ արդեն դարձավ մանկատուն, արդեն այդ մարդիկ սկսեցին աշխատել օրու մեջ գրաֆիկով, այդպես մեկ օրում աշխատում էին երկու հերթափող, հաջորդ օրը հանգստանում էին, և այդպես շարունակ, ամբողջ ամիսը, փաստորեն ստացվում էր, որ մարդիկ, այդ աշխատողները, ուրեմն ամսվա մեջ աշխատել են 15 աշխատանքային օր երկու հերթափոխով, ուրեմն նշանակում է, եթե դա վերացենք մեկ հերթափոխի, կլինի, որ նրանք աշխատել են ամբողջ 30 աշխատանքային օրերը։ Եվ քանի որ նրանց աշխատանքային պայմանագրում չկար նշված աշխատավարձի վճարման չափը, դրա համար հայտնի չէր, թե նրանք ինչպես են վարձատրվում, ու ինձ հետաքրքրեց, ասեցի, բա ձեզ ո՞նց են վճարում, ասեմ, մեզ վճարում են ժամավարձով։ Տիկին Ալա, գիտեք ինչն է ինձ համար համենայնպես տարօրինակ, ձեր աղջիկն աշխատում էր, չէ՞, այո, մինչև ձեր պայմանագիր տեսնել էր աշխատում, ճիշտ է, այո,
ինչու անհանգստացած չէ, երբ որ նա գնում էր աշխատանքի, գալիս էր, այդ ռեժիմը նրա կյանքում սահմանված է։ Ես ասել եմ, միայն փաստաթուղթը տեսնելուց հետո հասկացա, որ փաստաթուղթը տեսնելուց հետո էլ չէ, մինչև էդ էլ միշտ հարցրել եմ, ասել եմ, բայց որ դու անընդհատ աշխատում ես օրու մեջ, բայց ես հանգստանոր չկա։ Բա այդպես բոլորն էլ այդպես են աշխատում, ճիշտ ասած ես ձան չանեցի։ Ասի բա վճարը, ասած մեզ վճարում են որպես ժամավճարով։ Եվ ճիշտ ասած բոլորովին մտկովս չանցա որ պետական հիմնարկություն կարող է խախտում կատարի, թույլ տա նման խախտում, որ մարդուն աշխատացնի եւ չվճարի։ Ձեր աղջիկն անհանգստացած էր սեփական աշխատանքի ժամերի հետ կապված։ Դե ասեց, ես իրան հարցրեցի, ասեց, ինչպես բոլորը այնպես էլ ես, եթե ամբողջ կոլեկտիվը ձայն չի անում, ոչ մի բան չի ասում, մենք ինչու ասենք։ Բա ինչպես ստացվեց, որ հենց դուք ամբողջ կոլեկտիվից որոշեցիք ձայն անել։ Հիմա ես ասեմ, ես այդ աշխատանքային պայմանագիրը, հիմա խնդրեմ սա այդ աշխատանքային պայմանագիրը, տեսեք, այստեղ որ նշված էր 42 ժամ, ես ասեմ, որ նրանք կոլեկտիվում շատ լավ հարաբերությունների մեջ են եղել, ընդհանուր։ Նրանք շատ լավ, ասի Նունե ջան, ասի կտանես սա ցույց կտաս ձեր տնորենին, ձեր հիմնարկությունում, ու կասես, որ սա սխալ է այս աշխատանքային ժամը։ Միայն 6 տարի անց, եւ Նունեն գնաց։ Հիմա տեսեք, ասեցի, եթե հիմա որևէ մի կազմակերպությունից ստուգող, եթե ասենք, նո աշխատանքի պետական տեսչություն կամ Եվան, եթե գան եւ ես աշխատանքային պայմանագիրը որ տեսնեմ, սա օրինական չի։ Նունեն գնաց տնորենի մոտ։ Եվ ինչ պատասխան լսեց տնորենից։ Եվ բացատրեցին այսպես, որ նրանք մի շաբաթ աշխատել են 36 ժամ, մի շաբաթ աշխատել են 48 ժամ, եւ դրա միջին գալիս է 42 ժամ։ Մենք մաթեմատիկական հաշվարկները կշարունակենք կիսաբաց լուսամուտներից ներս ռոպեներ անց։ Դուք այսպիսի թեմայի ականատես համենայն դեպս մեր եթերում չեք եղել։ Շատ հետաքրքիր է լինելու, հեռու չգնաք։ Գնացեք գրողի ծոցը։ Եթե դուք շրջապատված եք բազմաթիվ մարդկանցով, բայց ձեզ նյարդայնացնում է նրանց ներկայությունը, ապա մենք սպասում ենք ձեր պատմությանը։ Կիսաբաց լուսամուտները պատրաստում են նոր թողարկում։ Զանգահարեք մեզ քաղաքային 060 50 33 17 և բջջային 093 կամ 096 49 33 17։ Մենք սպասում ենք ձեզ։ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Կիսաբաց լուսամուտներից ներս քո կյանքն է, քո խնդիրները, քո վախերն ու երազանքները։ Կիսվիր մեզ հետ։ Մենք պատրաստ ենք լսել քեզ, պատրաստ ենք օգնել։ Դու մենակ ես։ Իսկ բոլոր նրանք, որ ցանկանում են ապրել բաց աչքերով, ցանկանում են ճակատագրերի բախման ականատեսը լինել, հրավիրում ենք մասնակցել երկրի թիվ 1 թոք շոուի նկարահանումներին, ուր կկիսվեք ձեր հույզերով, կճանաչեք մեր հերոսներին և միշտ կիմանաք ավելին, քան մյուսները։ Զանգահարիր և գրանցվիր։ Կիսաբաց լուսամուտների բոլոր թողարկումները դիտեք միայն YouTube-ի մեր պաշտոնական ալիքում, որտեղ տեղադրվում են որակյալ և ամենաթարմ թողարկումները։ Գտիր և միացիր մեզ Facebook-ում և Twitter-ում։ Մասնակցիր քննարկումներին, առաջարկիր քո թեմաները։ Մեզ համար կարևոր է քո կարծիքը։ Գտիր մեզ։ Բանու գործ կիսաբաց լուսամուտներից ներ շնորհակալություն, որ դուք մնում եք երկրի գլխավոր թոք շոուի հետ։ Մենք վերադառնում ենք եւ այս պահին ես ուզում եմ հրավիրել տաղավար մանկավարժ դեֆեկտոլոգի, ով աշխատում է այնտեղ, որտեղ մեր հերոսուհու աղջիկը Ռոզա Ջանոյանն է գալիս կիսաբաց լուսամուտներից ներ, դիմավորենք։ Բարի երեկո, Ռոզա, շնորհակալ եմ հրավերնությունելու համար։ Այսօր Մարի Իզմիրլյան մանկատունը դուք եք ներկայացնում։ Ես կխնդրեմ ինձ ասեք, քանի տարի եք ծանոթ եղել մեր Տիկին Ալայի դստեր Նունեի հետ։
սկզբնական շրջանում, ճիշտ է, Տիկին Ալան ասեց, որ 99 թվականին նոր մանկատուն է դարձել, եղել է մեր բազային մանկապարտեզ, 99 թվականից իրեն աղջիկը եկել է մեզ մոտ աշխատանքի, մոտավորապես 11 տարի մենք իրեն գիտենք։ Տիկին Ալան նկարագրում էր, որ այդտեղ շատ ջերմ էին հարաբերությունները աշխատակազմի հետ։ Ինչ տեսակ էր հարաբերությունները տնորենի և Նունեի։ Ես կարող եմ ասել ընդհանուր, մենք մեծ կոլեկտիվ ենք մեր մանկատան աշխատակիցներով։ Եվ մենք աշխատում ենք շատ համերաշ, շատ խաղաղ և առողջ մթնոլորտում։ Քանի որ մենք ունենք այնպիսի երեխաներ, հատուկ կարիքներով երեխաներ, և այդ երեխաների հետ մենք պետք է լինենք իրոք հավասարակշռված, հոգեկան նորմալ վիճակում և ոչ ստրեսային վիճակում, որպեսզի կարողանանք այդ երեխաների հետ աշխատենք։ Արտաժամյա աշխատանք, հենց սա է բողոքը, բոլորդ այդ նույն գրաֆիկով եք աշխատել։ Ես աշխատում եմ շատ երկար տարիներ, նախկին տնորենի ժամանակ եմ եղել և ներկա տնորենի հետ եմ աշխատում։ Դուք ձեր իրավունքները աշխատանքի օրենսգրքի համաձայն խախտված համարում եք։ Ոչ մի անգամ նման երևույթ ես չեմ նկատել և իմ մեր շրջապատում եղած մյուս աշխատակիցներն էլ ոչ մի դժգոհություն այդպեսի չի եղել, որ ասենք ինչ-որ մեկը դժգոհել է, որ ասի շատ եմ աշխատել, քիչ եմ վարձատրվել կամ աշխատավարձիցս ինչ-որ Նունեն երբևէ դժգոհություն արտահայտում էր այդ առիթով։ Չի եղել նման բան, նման բան չենք լսել։ Բա երբ լսեցիք, որ Նունեն, իսկ ավելի կոնկրետ Նունեի մայրը, Տիկին Ալան դժգոհ է։ Վերջի շրջանում, որ միջև ազատվել Նունեի, դրանից առաջ արդեն խոսակցություն գնաց, որ Նունեն փողոք արկում է, որ ինքը շատ է աշխատել և քիչ է վարձատրվել։ Միայն նրա հետ է եղել, ոչ մեկի հետ նման, ինչ-որ աշխատողներից մեկը նման դժգոհություն չի հայտնել։ Նունեն պայմանագրի ավարտին հետ մեկտեղ չի շարունակում աշխատել Մարելի Իզմիրլյան մանկատանը։ 2010 թվականից, այո։ Ինչու՞։ Նախաձեռնեց տնորենը, որ աշխատանքային պայմանագիրը ժամկետը լրացել է և չերկարացրեց աշխատանքային պայմանագրի ժամկետը ու որոշեց… Ինչ պատճառաբանումով։ Առանց պատճառաբանության, որ աշխատանքային պայմանագրի ժամկետը լրացել է, այն դեպքում… Լսենք, ի դեպ մենք այսօր ունենք մի անգամից երկու կողմի փաստաբաններին, մեր լավ բարեկամներ, պարոն Եգանյանը և… Եվ Գարիկը Սահակյան, մենք հնարավորություն ունենք նաև իրավաբանական առումով հասկանալու, թե ինչպես է ին մարտնչում կողմերը։ Լսում ենք, Սպան Եգանյան։ Ես հետագայմելի մեկնաբանությունը կտամ խնդրի հետ կապված, զուտ այս ակնարկի առումով ասեմ, որ խնդիրը ոչ թե նա էր, որ ընդամենը ժամկետը անցել էր և ժամկետի լրանալու կապակությամբ ազատվել է ձեր աղջիկը, չնայած իմ համար կրկին անգամ շատ կարևոր կլիներ ձեր աղջիկա ներկայությունը և ինքը մեկնաբանություն տար հարցի կապակցության, բայց այստեղ ուշադրություն պետք է հրավիրենք այն հանգամանքի վրա, որ այդ ժամանակ, որպես հատուկ տիպի դասիրակչական հիմնարկ, այդ ժամանակ ձեր աղջկա կադրային վիճակը, այսինքն մասնագիտական կարողությունների առումով, այլևս անհրաժեշտություն չի առաջացել և նրա նման մի շարք մասնագետներ, ոչ թե մասնագետներ, այլ դասցիրակների կարիք չի առաջացել, որովհետև ինքը մանկատունը արդեն որպես հատուկ տիպի մանկատուն հատուկ մասնագետների կարիք է ստացել։ Պարոն Եգանյան, ինչ ասել է, թե նրա նման, այսինքն… Նրա նման ես նկատի չունեմ կոնկրետ Նունե Սավզյանի նման, ես նկատի ունեմ մասնագիտական անհրաժեշտություն։ Ես պահին մոտավորապես կարող եմ պատասխանել, այնտեղ լոգոպետ և հատուկ մասնագիտական, մասնագիտացված անձնավորության։ Ոչ թե դայակ։ Մի ռոպե, նա դայակ չի աշխատել նախ առաջինը, երկրորդը Նունեն ավարտել է մանկավարժական ինստիտուտի դիֆեկտոլոգիայի ֆակուլտետը, նա ունի համապատասխան կրթություն։ Ենպես որ դա առիթ չէր, նախ, երկրորդ, նման տիպի պետական ոչ առևտրային կազմակերպություն է, հաստիկային աշխատողին հետ ժամանակավոր աշխատանքային պայմանագիր չեն կնքում։ Եվ որ մտնում եք աշխատանքի պետական տեսություն, ենտեղ գրված է, օրենքները գրված է, թե աշխատանքային ինչպիսի պայմաններ, և ասում են, իմացիր օրենքը,
իմացիր օրենքը պաշտպանիր քեզ։ Հիմա մենք իմացանք, բայց քինալա, ներողություն, իմանալով օրենքը փորձելով պաշտպանել ձեզ, 2006-ին սկսում եք դատավարություն։ Մինչև 2010 թվականը ձեր դուստրը շարունակում է աշխատել այդ ձեռնարկությունում։ Ինչու՞։ Բա ինչ անես, դուրս գա աշխատանքից։ Չէ, եթե աշխատանքային պայմանները չէին համապատասխանում, ոտնարում էին աշխատանքի օրենսգրքի բոլոր իրավունքները, որոնք դուք մատնանշում էիք քիչ առաջ, որն է շարունակելու իմաստը։ Չկար այլ ընտրանքային տարբերակ, թե աշխատում էր մարդը, աշխատում էր ինքը։ Ներողություն, բայց չէ՞ որ աշխատում էր մի հիմնարկում, որի պայմանները առաջ քաշած ձեռնտու չէին ձեր աղջկան եւ ձեր տեսանկյունից էլ ոտնահարում էին նրա իրավունքները, ճիշտ եմ։ Այո։ Հրաչի հարցը այս դեպքում շատ adekvat է։ Ինչ իմաստ ունի աշխատել մի հիմնարկում, որտեղ ոտնահարվում են իրավունքները։ Իմ մարդը պայքարում է իր իրավունքի համար։ Գիտեք, ես ինչու եմ այս հարցը տալիս, որովհետև ես ի սկզբանե պարզապես սկսեցի ենթադրել, որ երևի թե 2010 թվականին, երբ պայմանագիրը ավարտվեց, նրա հետ շարունակեցին, հա, նոր պայմանագիր չկնքեցին։ Գուցե միայն այն պատճառով, որ նա միակ մարդն էր, հա, միակ սպիտակ ագրավը, ով որոշել էր դեմ դուրս գալ այն կանոններին, հա, կամ այն ստեղծված վիճակին, որը այդ գործում է։ Դեպքում եք հարց ունեմ, էլի, ինչու իրավական առումով բոլոր հնարավորությունները կար, նույնիսկ իրաբանորեն կա այդ հնարավորությունը, եթե գործատուն կործրել է աշխատողի հանդեպ վստահությունը, ազատել աշխատանքից, բայց այս դեպքում մանկատունը չվերցրեց ու չազատեց։ Խնդրում եմ, փաստերին ճիշտ գնահատական տվեք։ Այդ անձնավորությունը լինելով մանկատան հետ դատական վեճի մեջ տարիներ շարունակ մնացել եւ աշխատել է այդ մանկատանը։ Հետագայում միայն նա չի, որ ազատվել է աշխատանքից, իմ նախորդ դիտարկման համաձայն աշխատանքից ազատվել են այն աշխատակիցները, որոնք այլևս մանկատան պահանջներին կառավարության որոշման համաձայն չեն համապատասխանել։ Դուք նման վեճ դատարանում չեք բարձացրել։ Ձեր վեճը ընդհանրապես եղել է այն, որ աշխատանքային պայմանագիրը պետք է ժամկետով չլիներ, դրա հետ կապված համապատասխան վճիռ կա օրինական ուժի մեջ, ձեր հայցը մերժվել է։ Երկրորդ վեճը եղել է այն, որ դուք լրացուցիչ աշխատաժամանակ, տոնական օրեր, մնացած այդ կապակցությամբ գումար եք ցանկացել մանկատնից վերցնել։ Ես այս դատական process-ներին ինքս մասնակից եմ դարձել, երկրորդ process-ին առաջին պարտությունից, երբ որ դուք հաղթել էիք առաջին այցանի դատարանում, ես այս գործը վերցրեցի մենակ մի պատճառով, որովհետև սա լինելով պետական հիմնարկ, ըստ բյուջեի նախատեսված հաշվարկներով տրված միջոցներ, ես հասկացա մի բան, այդ սարսափելի մեծ գումարը երեխաների բերանից էր կտրվելու։ Այսինքն երեխաների սննդի հաշվին դուք հարստացնելու եք ձեր գրպանը։ Դրա համար ես մտա դատարան եւ դատական կարգով փորձեցի պաշտպանել մանկատանը։ Այս է խնդիրը։ Ինչը պատասխանում հակառակ կողմը փոքրիկ դատարից հետո կիսաբացը վերադառնում է շարունակելու համար։ Այստեղ թեժը հովացեք։ Ես ատում եմ կիսաբաց լուսամուտները։ Բոլոր նրանց, ովքեր ատում են մեր հաղորդաշարը, հնարավորություն է տրվում այդ մասին խոսել հենց մեր եթերում։ Բաց մի թողեք մեր երեզին դա ասելու բացառիկ հնարավորությունը։ Կիսաբաց լուսամուտները պատրաստում են նոր թողարկում։ Զանգահարեք մեզ քաղաքային 060 50 33 17 և բջջային 093 կամ 096 49 33 17։ Մենք սպասում ենք ձեզ։ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Կիսաբաց լուսամուտներից ներս քո կյանքն է, քո խնդիրները, քո վախերն ու երազանքները։ Կիսվիր մեզ հետ։ Մենք պատրաստ ենք լսել քեզ, պատրաստ ենք օգնել։ Դու մենակ ես։ Իսկ բոլոր նրանք, որ ցանկանում են ապրել բաց աչքերով,
ցանկանում են ճակատագրերի բախման ականատեսը լինել, հրավիրում ենք մասնակցել երկրի թիվ 1 թոք շոուի նկարահանումներին, որ կկիսվեք ձեր հույզերով, կճանաչեք մեր հերոսներին և միշտ կիմանաք ավելին, քան մյուսները։ Զանգահարիր և գրանցվիր։ Կիսաբաց լուսամուտների բոլոր թողարկումները դիտեք միայն YouTube-ի մեր պաշտոնական ալիքում, որտեղ տեղադրվում են որակյալ և ամենաթարմ թողարկումները։ Գտիր և միացիր մեզ Facebook-ում և Twitter-ում։ Մասնակցիր քննարկումներին, առաջարկիր քո թեմաները։ Մեզ համար կարևոր է քո կարծիքը։ Գտիր մեզ։ Բանուգործ կիսաբաց լուսամուտներից դեր շնորհակալություն, որ մեզ հետ եք, դուք դիտում եք երկրի գլխավոր թոքշոուն։ Այս պահին ուզում եմ տաղավար հրավիրել նաև մեր երրորդ հյուրին, Մարի Իզմիրլյան, մանկատան կողմից Տեր Գրիգոր Քահանան է գալիս, դիմավորենք։ Օրնեցեք Տեր հայր, Աստված օրհնի։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Որքան ժամանակ է ծանոթ եք աշխատանքային պայմաններին եւ իրավիճակին, որը տիրում է այս մանկատանը։ Ճիշտն ասած, մի քիչ այդպես շատ խիստ տերմիններ օգտագործեցիք, աշխատանքային պայմաններ, իրավիճակ, ես ուղղակի ծանոթ եմ մանկատանը 5 տարի շուրջ։ Ահա։ Տեր հայր, դուք չեք հանդիպում այնտեղ գերհոգնած աշխատանքային պայմաններից դժգոհ աշխատակազմի։ Ամենայն դեպս մենք չենք հանդիպել նման բողոքների, ընդհակառակը միշտ իրենց կողմից մեր այցերի ժամանակ ընդունելություն ենք գտել եւ այդպես սրտաբաց ընդունելություն, պատրաստական, կամեցող, հասկացող եւ ասեմ, նաեւ տնորինության կողմից, որովհետեւ ինչի հետագայում մեր եկեղեցական համայնքի շատ ու շատ անդամներ այս երեխաների կնքահայրերը դարձան, ես նույնպես մեկի կնքահայրն եմ եւ կնքահայրերը երեխաներին սկսեցին հանգստյան օրերին, ազատ օրերին իրենց տուն տանել եւ որևէ խոչընդոտ դժվարություն չի եղել։ Շնորհակալ եմ Տեր հայր, թույլ տվեք իմ մտահոգությունները հայտնել ձեր միայնակ մենակ լինելու առիթով այստեղ։ Ինչու է այդպես մեր նախնական զրույցում կիսաբաց լուսամուտների լրագրողին հասցրել էիք տեղեկացնել այն մասին, որ ձեր յետևում իրականում շատ մարդիկ կան կանգնած, այդ թվում անձնակազմից, ովքեր դժգոհում են սեփական պայմաններից, բայց ցիտում եմ ձեր օգտագործած բառը, վախենում են բարձրաձայնել։ Այո։ Այո, վախենում եմ, որովհետև կարժանանան են ճակատագրեն, ինչ որ ունեին, որ աշխատանքից ազատվեց, եւ նույնիսկ ես հիմա կարող եմ դա ցույց տալ։ Դեգենալա, ինձ մի բան է հետաքրքիր, դուք կարծում եք, որ աշխատանքային պայմանագիրը ավարտվելը եւ աշխատանքային պայմանագրի չերկարաձգվելը դա աշխատանքից ազատվել է համարվում։ Ազատել է համարվում, արդեն ազատել են հատուկ նպատակով, որպիսի ազատվեն ըմբոստ աշխատողից, որը պայքարում է իր ոտնահարված իրավունքի համար։ Եվ դա արդյունքն է նրա, որ 2006-ից նա պայքարում էր սեփական իրավունքների համար։ Այո։ Ինչու եք այսօր մենակ նստած այստեղ։ Ես ասեցի, նա ուղղակի հանրության առաջ ուզեցավ հանդես գալ։ Խոսքը միայն դստեր մասին չէ, խոսքը այն մտահոգ անձանց մասին է։ Չի գա ոչ մեկը, ով կգար, ով կհամարցակվեր։ Եթե նրանք կարողանային միանալ նույնին, ապա նրանք այսպեսի միադիմում չէին գրի կցեին այնտեղ, որ աշխատաժամերի մասին, որ աշխատել են մի հիմնարկությունը, որ հստակ տաբելների վրա չերևա, թե տվյալ աշխատանքը քանի ժամ են աշխատանք կատարել, որ տաբելի մեջ չերևա այդ մարդը 5 ժամի աշխատել, թե 6 ժամի աշխատել, գրավոր, ուրեմն 2006 թվականին, երբ որ մենք առաջին անգամ դիմել էինք աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարություն, այնտեղից, ուրեմն այնտեղից, որ ես պատասխան ստացա, այդ պատասխանի տակ կցված էր մեկ դիմում աշխատողների մի 8-9 հոգու, այստեղ կա դիմում, ես կարող եմ ձեզ ցույց տալ։ Մի 8-9 աշխատողի դիմում էր կցված, որտեղ հայտնել էին, որ մենք 99 թվականից մինչև 2003 թվականը աշխատել ենք 10 ժամով օրու մեջ այդ հերթափոխով, 2006 թվականից հետո 2003-ից հետո աշխատել ենք 6 ժամով եւ կամավոր հրաժարվում ենք արտաժամի աշխատանքի գումարից։ Թեկուզ մեկ աշխատակից, որը ազատվել է աշխատանքից մանկատան, ինչու ձեր կողքը որպես դժգոհ անձնավորություն ներկա չի գտնվում, իսկ այդպիսիք կան։
Ես ճիշտ ասած ոչ մեկին էլ չեմ գնացել խնդրել որ գան ինձ միանան, որովհետև ինքս եմ սկսել, ինքս էլ շարունակում եմ։ Իմ հիմնական բողոքը աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունից է սկսվել, աշխատանքի պետական տեսչությունից։ Ասեմ ես ձեզ, երբ որ առաջին անգամ ինձ ընդհանրապես սկզնական շրջանում, երբ որ ես պատմությունը բացվեց, ընդհանրապես իմ մտքով երբեք չէր լանցել ինչ որ գումարի պահանջ ներկայացնել, աշխատավարձի չվճարելու եւ այլն, փողային խնդիր երբեք էլ չի եղել։ Ես չեմ տրամադրված եղել, որ ինչ որ գնամ գումար պահանջեմ, մտածելով, որ իրոք մանկատուն է եւ բյուջեից է ֆինանսավորվում, դրա համար ես ոչ մի գումարի պահանջել չեմ ներկայացրել։ Եվ երբ որ առաջին անգամ ես աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարություն դիմում եի գրել, այդտեղից ստացա մեկ պատասխան եմ ստացել։ Եվ ես պատասխանը, երբ որ կարդացի, ճիշտն ասած, ամենից շատ ես սրանից հիասթափվեցի, որ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության համակարգում գտնվող աշխատանքի պետական տեսչությունը աղավաղելով աշխատանքային օրենսգրքի պահանջները բոլոր դեպքերում հաշվարկ էր կատարել, որ իրոք չի վճարվել աշխատավարձ։ Նրանք հաշվարկ են կատարել 99-ից մինչև 2003 թվականները, որ գտնվել է աշխատգիտության կրթության նախարարության համակարգում։ Իսկ երբ որ անցել են 2003 թվականից հետո աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարություն, արդեն ամեն ինչ այդ հարթված ա եղել։ Գարիկ, չեմ ուզում որևէ մեկին սևացնել, սակայն գտնում եմ, որ Հայկ ձեզ հարիր չի կոնկրետ, եթե մարդը դիմում է իր աշխատանքային իրավունքը վերականգնելու համար, մեղադրել, որ նա ցանկանում է մանկատան երեխայի բերնից հաց կտրել, ես այդպես եմ գոնե կարծում, որովհետև եթե անձը կարող է իր իրավունքը դատական կարգով պաշտպանելու, եւ եթե դատական կարգով պաշտպանելու արդյունքում հայցը բավարարվի, դա չի գնալու երեխայի բերանից, այլ պետական միջոցների հաշվին։ Մի ուղում։ Եվ հետո, ինչ վերաբերում է գործի հանգամանքներին, ահագին բան խեաթուրվածը ներկայացվում, ինչպես Տիկինը նշեց, միայն Նունե Սաբզյանը արտաժամ է աշխատել եւ բողոքում է, սակայն գործի մեջ, գործի նյութերում առկա է մի քանի աշխատողի հայտարարություն, եւ թեպետ մենք աշխատել ենք արտաժամ, սակայն հրաժարվում ենք մեր արտաժամից։ Կոնկրետ Տիկինալայի մոտ այդ փաստաթուղթը կա, դա մեկ։ Ինչ վերաբերում է երկրորդ փաստաթղթին, գործում առկա է փորձագիտական կենտրոնի տրված եզրակացությունն այն մասին, որ Տիկին Ալայի աղջիկը, Նունե Սավզյանը աշխատել է, սակայն իրեն չի վճարվել 1.300.000 դրամ տոնական կիրակի եւ արտաժամ աշխատանքի համար։ Գործում առկա է համապատասխան հաշվետվական հաշվետվության ընկերության տնօրենի կողմից կազմած հաշվետվությունը, որ Նունե Սավզյանն աշխատել է համապատասխան հիմնարկում եւ կրկին չի վարձատրվել 1.300.000 դրամ։ Հիշալ երկու փաստաթղթերը չեն վիճարկվել, չեն բողոքարկվել պատասխանող կողմից, ուստի այն մտել էր օրինական ուժի մեջ։ Ինչ մնում է հենց դատարանը հիմք ընդունեց 44 տեղեկանքը, հրաշչյան, որտեղ կոնկրետ ասում են, որ աշխատանքը Մարի Իզմիլյան մանկատանը խախտումներ չեն հայտնաբերվել։ Մինչդեռ մի 10 օր հետո Տիկին Ալիչկա Նարեկացյանը դիմումի հիման վրա նույն համապատասխան հենց տեսչությունը տվել է, որ մանկատանը խախտում կա այն մասով, որ Նունե Սավզյանին չի վճարվել 25,000 դրամ աշխատավարձ։ Այդ երկու տեղեկանքները չեք կարծում, որ միմյանց հակասում են։ Ես ոչ թե ուղղակի ուզում ինչ որ մեկին սևացնեմ կամ ինչ որ սոցիալական հարցերի նախարարության, ուղղակի կաթերություն, ստե ինչ որ մի շտկում դատական հայցյանը ուշադրություն չարժանացեց այդ հանգամանքը, ուղղակի մի տեղեկանքի հիմա վրա, որ խախտում չի հայտնաբերվել, բայց անտեսեց փորձագետի եզրակացությունը, համապատասխան աուդիտի եզրակացությունը, եւ այս կնոջը իրականում այս որ խոսում է, չի կարողանում նորմալ արտահայտվի։ Իրականում լարված է, իրականում եղել է անօրինականություն։ Ես ձեր դեմ ոչինչ չունեմ, արգելի կոլեգա։ Ես իմ դեմ ոչինչ չի լինի։ Ես նախ գտնում եմ, որ ձեր կողմից անհարիր է կոլեգային անհարիրության առումով մեղադրել է։ Հիմա բովանդակային բովանդակային, այո, ձերպես իրավաբանին դա հարիր չի։ Եթե դուք կարող եք մեխանիզմ առաջարկել, երբ որ բյուջեով հաստատված ըստ նախահաշվի, ըստ ծախսերի ուղղությունների գալիս մտնում է մանկատուն եւ մանկատունը տարեկան արդյունքներով անմնացորդ հաշվետվություն է ներկայացնում, եւ թե այդ գումարը որտեղից կտրվի, իմ համար շատ հետաքրքիր է, թե դուք ոնց եք մտածում։ Երկրորդ,
Կարելի է։ Իրավաբանական առումով, չէ, կներեք, իրավաբանական։ Պարոն Եգանյան, եթե թույլ կտաք, փոքրիկ դադար, որից հետո մենք կշարունակենք այստեղ սկսված դիսկուրսը։ Հեռու չգնաք, հետաքրքիր է այստեղ։ Կիսաբաց լուսամուտներից ներս քո կյանքն է, քո խնդիրները, քո վախերն ու երազանքները։ Կիսվիր մեզ հետ։ Մենք պատրաստ ենք լսել քեզ, պատրաստ ենք օգնել։ Դու մենակ ես։ Իսկ բոլոր նրանք, որ ցանկանում են ապրել բաց աչքերով, ցանկանում են ճակատագրերի բախման ականատեսը լինել, հրավիրում ենք մասնակցել երկրի TV1 Talk Show-ի նկարահանումներին, որ կկիսվեք ձեր հույզերով, կճանաչեք մեր հերոսներին և միշտ կիմանաք ավելին, քան մյուսները։ Զանգահարիր և գրանցվիր։ Բանու գործ կիսաբաց լուսամուտներից ներ շնորհակալություն, որ մեզ հետ եք, մենք վերադառնում ենք տաղավար և շարունակում կիսաթողած քննարկումը։ Խնդրեմ Տիկինալա։ Ինչպես Եգանյանը նշեց, որ պետք է աշխատողի բերանից կտրեին, մանկական երեխաների բերանից պետք է կտրեին այդ գումարները վճարեին աշխատողներին, հիմա ես ասեմ, որ յուրաքանչյուր հիմնարկություն մանկատուն թե ինչ ֆինանսավորվում է ըստ տեսակների։ Աշխատավարձը առանձին է ֆինանսավորվում, սննդի գումարը առանձին է ֆինանսավորվում, տնտեսական գույքի համար առանձին է ֆինանսավորվում, այնպես որ աշխատավարձը կապ չունի բոլորովին սննդի հետ։ Նախ ասեմ, երկրորդը, իմ ամբողջ բողոքը, հիմա այստեղ գալուս նպատակը նաև նա է, որ ոչ միայն բարձրացնեմ, ասենք, չվճարված աշխատավարձի այդ խնդիրը, դա արդեն մի քանի ձևերով արդեն մի քանի ամբողջ ապացուցված է, որ իրոք չեն վճարել, բայց իմ հիմնական բողոքը աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության դեմ է, թե նա ինչպիսի ստուգում է կատարվել և ինչպիսի ինձ տեղեկանքներ են տվել, թե ինչպիսի տեղեկանքներ են տվել և ինչ, հիմա տեսեք, դատարանը ներկայացրել… Նարեկացյան, դուք ասեցիք ու առաջ գնացիք, ասիք ըստ ցուցակի, ըստ տողի հատկացվում է վարձատրություն։ Այո։ Ձեր աղջկա, ձեր պահանջած գումարը, թե արտաժամյա, թե տոնական, ոչ աշխատանքային օրենքի, այդ տողի մեջ եղել է թե ոչ։ Ընդհանրապես աշխատավարձը ֆինանսավորում են ընդհանուր ձևով, այնտեղ հատուկ չեն նշում, որ սա Կիրակիի համար է, սա արտաժամի համար է, սա տոնական օրենքի համար է։ Աշխատավարձից մնացորդ գոյացել է թե ոչ։ Տարվա արդյունքներով աշխատավարձից մնացորդ։ Չէ, ես հաճի կոնկրետ, որ առաջ գնանք։ Դուք նույնը ձերը ասում եք, դատարանում բավարար լսել եմ, և ճիշտ ասած ձեր խոսքերը անընդհատ երևի երազումել եմ, անընդհատ լսում ու լսում։ Կոնկրետ մնացորդ տարվա արդյունքներով աշխատավարձի հաշվետվությամբ բյուջե հետ գնացել է, եղել է թե չէ։ Բայց ինչի պիտի գնար, ինչի պիտի գնար, չկա, որ այդ է։ Հիմա ես բացատրեմ ինչու չի գնացել, գումարը բյուջե հետ գնալ չէր կարող, որովհետև ըստ թված այս տեղեկանքների, այս փաստաթղթերի, որ թված է, այնտեղ մանկատանը նախատեսված է եղել 16 դասիրակի հաստիկ։ Բայց եթե մենք հիմա հաշվում ենք, որ ունեցել են 5 խումբ, յուրաքանչյուր խմբում աշխատել է 2 դասիրակ, ու պլյուս դրան ունեցել են 3, իսկ մինչև 2005 թվականը փոխարինող դասիրակ չեն ունեցել, աշխատել են ընդամենը այդ բոլոր դասիրակները, և 2005 թվականից հետո ունեցել են 3 փոխարինող դասիրակներ, ընդամենը կազմեց 13 դասիրակ, ունեցել են 16.5 դասիրակի հաստիկ, բայց 3.5 դասիրակի հաստիկը որտեղ մնաց, ով ստացավ։ 16.5, որ մեկը կես դրույք, ոչ թե կես մարդ պիտի ընդունեն, ենթադրում եմ աշխատանքի։ Պարոն Եգանյան։ Ուրեմն, Գարիկը հնչեցրեց այնպես, որ գոյություն ունեցել են փորձագետի եզրակացություն, որ դատանի կոմից ուշադրության արժանիչի դարձ է, մինչև այսօր հիշում եմ Perfect Audit ՍՊ-ի հաշվետվություն, որը նույնպես չի ուշադրության դարձրել, շատ կարևոր իրավիճակ է, այդ երկու փաստաթուղթը, որը որ հիշատակում են կողմերը, այդ երկու փաստաթուղթն էլ առաջին Ացյանի դատարանից բարձրանալով վերաքննիչ Ացյանի վարույթ գնահատվել են ոչ իրավաչափ փաստաթղթեր, որովհետև այդ մասնագետները, փորձագետները փոխանակ փորձաքննություն կատարեն, իրավաբանական հետևություններ են կատարել։ Բայց դրա համար կներեք, կա համապատասխան վճիռները, դուք կարող եք գնահատել։ Դրա համար
այլևս հաջորդող դատավարությունների ժամանակ այդ փաստաթղթերը հիմք չեն հանդիսացել։ Ինչ վերաբերվում է վճռի հիմք հանդիսացող փաստաթղթերին, երկու փաստաթուղթ վարչական կարգով, երկուսն էլ ընդ որում ձեր բողոքի հիման վրա է, ստուգում կատարվե։ Երկու ստուգումների արդյունքում վարչական մարմինը խախտում չի հայտնաբերել։ Իսկ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 5-րդ հոդվածի համաձայն, վճռաբեկ դատանի մի շարք նախադեպերի համաձայն, դրանք իրավաբանական ուժ ունեն և որևէ մեկը իրավունք չունի կասկածի տակ դնել այդ փաստաթղթի իրավաչափությունը, քանի դեռ դրանք ուժը կորցրած անվավեր փաստաթղթեր չեն դարձել։ Դուք ստանալով այդ ակտերը չեք բողոքարկի, ես քանիցս ձեզ դատարանում հայտարարել եմ, Տիկին Նարեկացյան, ինչու չեք բողոքարկում վարչական մարմնի ակտերը, դուք չեմ մանում, իմ համար անհասկանալի պատճառաբանություններ եք ներկայացրել, հետևաբար դատանը իրավունք չուներ, քանի դեռ օրինական ուժի մեջ մտած վարչական ակտ գոյություն ունենա, շրջանցել այդ վարչական ակտը։ Ինչ վերաբերում է ձեր տեղեկանքին 25,000-ի հետ կապված, կներեք, դուք ուշադրություն դարձրեք, որ այդ փաստաթուղթը որևէ կերպ մնացած վարչական ակտերի հետ հակասության մեջ չի դրվում։ Այդ փաստաթուղթում, կներեք, տեսչությունը ընդամենը ներկայացրել է սոցապ նախարարության ֆինանսական բաժնի հետևությունները, որը որ չեն բխել օրենքից։ Օրենքը ինչ է ասում, այդ նրբությունն էլ ասեմ, որ բոլորի համար պարզ լինի ինչի մասին է խոսքը, գոյություն է ունեցել աշխատանքային օրենսգիրք 66 հոդված, դրանից հետո 2005 թվականին, որ ընդունվել է աշխատանքային օրենսգիրքը 185 հոդված, որի 185 հոդվածի ուժը, այսինքն միջև փոփոխվելը, գործել է 2010 թվականի օգոստոսի 7-ը։ Ձեզ ես զարմանում եմ, ներողություն, պարոն Եգանյան, որ դուք լուր եք, դուք ինքներդ աշխատել եք այդ կառույցում ժամանակին, և դուք էլ կամ պիտի բողոքեք, կամ… Չէ, ես չեմ բողոքի, որովհետև մեր մանկատունը լրիվ կարգով է շարժվում, ամեն ինչ օրինական ձևով է մեր տնօրինությունը աշխատում, ու ոչ մի խախտում այսքան տարիների ընթացքում ես չեմ նկատում։ Տիկին Ալիչկա, ես ընդամենը մի բանի համար եմ կրկին զարմացած, տեսեք, բոլորը Իզմիրլյանի անունն են հոլովում և դրանից գոհ են, դուք այսօր մենակ եք այստեղ նստած, և որպեսզի տպավորություն չստեղծվի, թող գան պայքարողները։ Ես այդ մարդկան չի կարող կտնեի բերի, ես ավելի ուզենք ունեի։ Կարելի է մեկ միջամտություն, խնդրում եմ, նշում եք, որ Նունեի կողքին ոչ ոք կանգնած չէ, և գուցե դա նշանակում է, որ իրականում Իզմիրլյանում ամեն ինչ կարգին է, հա դրա համար էլ ոչ մի բողոքով չկա։ Չէ, հակառակը, որ կարծես բոլորը կներկայացնում են Իզմիրլյանը։ Բայց ես ուրիշ մի բան գիտեմ, ես ճանաչում եմ, գիտեմ մի հիմնարկ, որի տնօրեններից մեկը ժամանակին հայտարարել էր, նա ով կգա քարտուղարություն կադրերի բաժին և կասի, ընդունեք ինձ աշխատանքի, վերջապես դարձրեք ինձ հաստիկային, ես չեմ կարող օդից կախված աշխատել, տնօրենն ասել էր, ով կգա նման դիմումով, թող աշխատանքից հեռացման դիմումը թողնի սենյակում տնօրենի մուտքի առաջ։ Առանց դրա իրավունքն ունենալու, որովհետև եթե աշխատանքի ընդունված չես, հետաքրքրի դիմում պիտի գրես։ Այսինքն Հայաստանում այսօր մարդկանց չեն ընդունում գործեփական փորձից եք ձեր դա ասում, որովհետև հեռուստատեսությունը ժամ ու պատարակ չճանաչող հիմնարկ։ Հեռուստատեսությունը բնականաբար ժամ ու պատարակ չի ճանաչում, մի փոքրիկ ուղակի դիտարկում կանեմ, բազմաթիվ ազգականներ ունեմ, ովքեր ապրում են Եվրոպայում, Ռուսաստանում, Միացյալ Նահանգներում, աշխատած յուրաքանչյուր ավելորդ ժամի վարկյանի օրվա համար ստանում են հավելորդ լավճար, բայց Հայաստանում նման պահանջ է հնչում է, որպես չգիտեմ, աբսուրդ, դու պիտի հիվանդ լինես, որ նման պահանջ ներկայացնես։ Ես մեկ լրացում այս հայտարարությունը ինչու համար հնչեց, որովհետև ես չավարտեցի միտքը, ուրեմն օրենքով միջև 2010 թվականի օգոստոսի 7-ը գրաֆիկով աշխատողները ստանում են ըստ գրաֆիկի աշխատանքի դիմաց աշխատավարձ, օրենքը ինչ ասում, այդ դեպքում կապ չունի այդ օրը ըստ գրաֆիկի, եթե դուք գալիս եք աշխատելու, տոնական օր է լինում, թե ոչ աշխատանքային, նույն աշխատավարձը պետք է ստանաք, որովհետև գրաֆիկով աշխատանքի օրն է դա ձեր համարվում։ Այստեղ այդ խնդիրն է եղել, գրաֆիկով եկին ու աշխատել է 2010 թվականի օգոստոսի 7-ից, հետո փոփոխվեց հոդվածը, այսինքն երբ որ գրաֆիկով սահմանված է տոնական օր,
այդ տոնական օրի համար պետք է կրկնակի վճարի, բայց միջև 2010 թվականի օգոստոսի 7-ը գործել է նախկին պայմանը, հետեւաբար չեն կարող, այո, 2010-ի օգոստոսի 10-ից հետո նույնն չէր աշխատում, այդ աշխատել է 1 օր տոնականի համար կրկնակի վճարել, կարծրել են ուղղակի 1 օր տոնականի համար 2006 թվականից 10 թվականներ ընկած ժամանակահատվածի համար, խնդրեմ, կարելի է ես լրացնել, հայք դուք նշեցիք, որ իրավաչապ չի ճանաչել, չէ՞, փորձագետի եզրակացությունը։ Այո։ Իսկ դատական ակտը մտել է օրինական ուժի մեջ։ Այսօր մենք վճարաբեք դատարան բողոքը ներկայացրել։ Մենք ներողություն, մենք կարող ենք խոսել ոչ իրավաչապ ակտի կամ փաստաթղթի մասին միայն այն ժամանակ, երբ որ կունենանք համապատասխան դատարանի կողմից օրինական ուժի մեջ մտած դատական ակտ։ Այսօր վճարաբեք դատարան բողոք է ներկայացրել, դրա համար երևի դուք տեղյակ չեք կամ տեղյակ եք ինչ-որ դուք դիմեիք դիմեիք այս հաղորդաշարին այն ժամանակ, երբ որ ձեր ունեցող ես իրավական տեսանկյունից ներկայացնում եմ, եւ դուք խոսում եք փորձագետի եզրակացության ներողություն իրավաչապության մասին։ Այստեղ չպետք է նստեք։ Դե մենք հրավիրել են մեր բարեկամներին, եկան ու ես հետեւում եմ անում դատական հանգամանքների վերաբերյալ, երբ որ այդ դատական վեճը դեռևս չի ավարտվել։ Դուք ասում եք իրավաչապ չի, բայց մենք կարող ենք այսօր խոսել ոչ իրավաչապ հաստատեղթի մասին, քանի որ այդ ակտը դեռ ուժի մեջ չի։ Ինչով եմ անհարմար զգում։ Այսօր հերոստատիտողը լսում է, հանդիսատեսը լսում է։ Ինձ խոսում եք ոնց որ հարկել եք այս գործը, այո։ Ինձ լսելով բնականաբար մտածում է ասում է թե լավ, իրա օկտին է եղել, իրա օկտին է։ Բայց դեր դերոս ինչի հայք։ Ձեր խոսալու դեպքում ասում է ի վնաս իրա, դրա համար այս ձևը խոսում է։ Դրա համար այս ֆորմատը պետք է լիներ, երբ որ դատական վեճը արդեն իսկ ավարտվել է։ Բայց ես կապ չունեմ որպես իրավաբան, կողմնադիմել, ուղղակի ես հրավերով եմ էստեղ ներկայացել։ Շատ վատ է, որ ձեր վստահորդը ձեր հետ չի համաձայնեցել նոր դիմել այստեղ։ Ասի ես գնամ կիսաբաստել, չէ՞, դա իրավունքն է, ես չեմ կարող խոչընդոտել։ Վերջերջո կարող է սա ձեր համար խոչընդոտ հանդիսանա հետագա աճաներ։ Ես իրավունք չունեմ իրան սահմանել։ Ներողություն, կիսաբաստ լուսամուտները այնուամենայնիվ չի փորձում ազդել եւ ոչ մի դատարանի եւ պետական կառույցի աշխատանքի վրա, եւ այս պահին էլ կիսաբաց լուսամուտները դատար է հայտարարում, որից հետո վերադառնում ու շարունակում է հերթը գնալ։ Տղամարդ կանայք, եթե կարծրատիպերը կոտրելու համար ցակություն եք ունեցել եւ կին լինելով ունեք տղամարդուն հատուկ մասնագիտություն, ապա պատմեք մեզ ձեր պատմությունը։ Կիսաբաց լուսամուտները պատրաստում են նոր թողարկում։ Զանգահարեք մեզ քաղաքային 060 50 33 17 եւ բջջային 093 կամ 096 49 33 17։ Մենք սպասում ենք ձեզ։ Տիկին Պիպոյան, դուք ձեր գլուխը բռնած էիք նստած ամբողջ ընթացքում, ուզում եմ հասկանալ, թե ինչ առիթով էր գլխացավը, որ արդեն ենթադրում եմ ձեզ մոտ կա։ Արդեն հա ուժ գնանում է գլխացավս, ես չգիտեմ, չմտնելով նրբությունների մեջ, ես ողջունում եմ այն, որ ազնվորությունը փորձել է իր իրավունքը պաշտպանել, որովհետև Հայաստանում, եթե մենք ուզում ենք բոլորս, որ ապրենք այնպիսի երկրում, որտեղ իրավունքը գործում է, յուրաքանչյուրը պետք է նախ իմանա իր իրավունքը եւ պետք է բարձրաձայնի եւ պաշտպանի, իսկ մնացած արդեն դատարանի գործն է, թե ով կշահի, ով էր ճշմարիտ, ինչ էր, դուք որոշեք ձեր մեջ։ Շնորհակալ եմ։ Տիկին Ալիչկա, դու կանընդհատ խոսքի իրավունք եք ուզում, այսօր կարելի է հստակ լսել ձեզանից ձևակերպում, ինչ եք պահանջում։ Դե աշխատանքի վերականգնելու, իհարկե ես կխնդրեի, եթե հնարավորությունը դալիներ, որտեվ դատարանում այնպեսի մի դատավճիր կայացրեցին, որ նախ չքննարկեցին աշխատանքի վերականգնման խնդիրը, այնտեղ առաջ քաշեցին վաղեմության ժամկետը, որ ես դատարան պետք է դիմեի 2006 թվականին, երբ առաջին անգամ այդ ընդհանրապես, եթե մենք հիմա եթե մենք այս վերջի վերականգնիչ դատարանը, եթե մենք կարդանք, ուղղակի ծիծաղելի վճիր է դա կայացված։ Տիկին Ալա, ես ներեգություն փորձում եմ լուր լսեմ, բայց մի հարց։ Ձեր աղջիկը զարմանալի օրեն էիք լուր լսում ամբողջ եթերը, պարոն Գալիքյան։ Ծափարություններն անխուսափելի են, ինչ ոս։ Ձեր աղջիկան աշխատանքից ազատել են աշխատանքային պայմանագրի ավարտի կապակցությամբ։ Այո։ Ես ավելի քան համոզված եմ կամ մտածում եմ միգուցե տենց, որ եթե այդ տվյալ հիմնարկությունում կա աշխատանքային պայմանագրի սահմանված ձև կամ դա իրանց համար օրինակելի ձև է, այդ նույն պայմաններով կարող է իրանք ըստ ձեր պահանջի կամ ձեր ցանկությամբ, եթե վերակնքեին պայմանագիրը անորոշ ժամկետով, բայց նույն պայմաններով, դուք պատրաստ եք ձեր աղջիկը աշխատել այդտեղ։
Այո, կաշխատեր, իհարկե կաշխատեր։ Նա նիշքի համաձայնությունը չտվեց, որ Ձեր խնդիրն է նույն հարցը հնչես տարբեր անգամ։ Այսինքն ինքը պատրաստ աշխատի իր խախտված իրավունքները եւս խախտելի 10 տարի։ Այո, խնդիրը այն է, որ կա խնդիրը այն է, որ կա գրված օրենք ու կա չգրված օրենք։ Կա գրված օրենք ու կա չգրված օրենք։ Գրված օրենքը մնում է գրված իր տեղում, չգրված օրենքը այն է, որ աշխատանքը քիչ է ու դու համաձայն ես աշխատել 9 ժամ, 10 ժամ, 12 ժամ, կարող ես քիչ վարձատրվել։ Մեր աշխատանքային օրենսգիրքը հստակ սահմանում է 40 ժամի աշխատանքային շաբաթ։ Դա գրված օրենքն է եւ կա չգրված օրենք, ըստ որի աշխատացնում են ավել եւ վճարում են քիչ։ Ընդունում եմ, համաձայն եմ։ Բայց ամեն դեպքում ես նաև դուք իրեն այդ հարցը որ տալիս եք, ինչի՞ եք այդ հարցը տալիս։ Ինչի՞ եք այդ հարցը տալիս։ Նա կարող է չգրված օրենքով։ Չէ, պարզապես հետաքրքիր չի։ Չէ, հետաքրքիր էր ես հարցը որ տվեցի։ Այսօր հնչում է գումարային պահանջադատան ներկայացում, բայց տիկինն ասում է ինձ գումարը հետաքրքիր չի։ Ոչ թե եթերից, եթե ման չասես կարող։ Նախկինում, այո, եթե ես վստահ լինեի, որ իրոք նրանք այդ պետական բյուջեից այդ գումարը չեն ստացել եւ չեն վճարել աշխատողին, ես երբեք այդ բյուջեից գումար չի փանջի։ Չեն ստացել, ձեր իրավունքները խախտվելա, պահանջեք ձեր գումարը։ Ես համամիտ չեմ այդ մտքերով, որ երեխաների բերանից ակտրում։ Այսօր ցանկացած աշխատանքի դիմաց երբ վարձատրվում են, ինչ որ մեկի բերանից կտրվում է, ու դա հաստատ երեխաների բերանից չի։ Ոչ, ոչ։ Հրաշ մի բան եմ ասեմ։ Խնդրեմ Գարիկ։ Տիկինալա դուք համաձայն եք, որ եթե գումարային պահանջ չուզեք, ուղակի ձեր աղջիկը, եթե մկտիկի մկրտչան համաձայնի, ձեր աղջիկը գնա այնտեղ աշխատի, այդ պայմաններում համաձայն եք, որ բոլոր պահանջներից հրաժարվեք, ուղակի որոշակի հաշտություն լինի եւ ձեր աղջիկը աշխատի այդտեղ։ Ես հենց հիմա չեմ կարող դա պատասխանել։ Համենայն դեպս հրաշ ջան։ Ես Տիկինալա կներեք, ես տնորենին մի առաջարկ ունեմ, եթե հնարավոր է թող ընթառաջի, մենք իրեն դեմ որևիցե բան չունենք, իրականում ես էլ կաջակցեմ, որ նա շուտապույտ կողնորոշվի, բոլորակի բոլոր գումարից հրաժարվի, ուղակի թող էս տիկնոջ աղջիկը գնա եւ աշխատի, այսքան ուրիշ բան չկա։ Բոլոր ջանքերը լցվեն ջուրը, բոլոր ջանքերը ջուրը լցվեն, բայց նման սցենարի հանգուցալուծում բացարձակ չեմ հասկանում։ Հազիվ մեր երկրում գտնվել է մի մարդ, ով որոշել է բարձրաձայն ասի, որ պետական հիմնարկում նույնպես հնարավոր են ոտնարված իրավունքներ։ Ինչու՞ չգնանք մինչև վերջ։ Գորդիա, ենթադրում եմ, որ Նունեի փոխարեն, Տիկին Ալիչկայի փոխարեն, հաջորդը գործը շարունակողը դուք եք լինելու։ Չէ, քավիցի ես ողոքելու բան չունեմ, բայց իմ ես համակարծիք եմ դնենք մի կողմ, թե ինչ ոլորտ է ներկայացնում նրա աղջիկը։ Տիկին Ռոզա, դուք էլ ուզում եք արտահայտվել, բայց բոլորդ այսօր շատ լուր եք, խնդրեմ։ Ես ուղղակի օգտվելով առիթից ուզում եմ ասել հետևյալը, քանի որ ամբողջ հանրապետությունն է մեզ տեսնում։ Մեր մանկատունը մի մանկատուն է, որը ոչ միայն հանրապետության մեջ է ճանաչված, այլ հանրապետությունից դուրս։ Մենք բազմաթիվ հյուրեր ենք ունենում արտասահմանից։ Նրանք գալիս են եւ տեսնում են մեր աշխատանքը, ծանր աշխատանքը, ջերմ աշխատանքը, սիրալի աշխատանքը այն երեխաների հետ, որոնք հատուկ կարիքներով են, երեխա, որը ունի 8 արատ, պատկերացնում եք դուք, եւ այդ երեխաների հետ աշխատում են արատաբաններ, սոցիոլոգներ, հոգեբաններ, մանկավարժներ։ Եվ մենք գողնակության խոսքեր ենք լսում եւ ոգեվորվելով շարունակում ենք մեր աշխատանքը, բայց Տիկին Ալան երբ որ ասեց, աշխատողներից վախենում են այստեղ ներկայանալ։ Ուղղակի դա ինձ համար շատ վիրավորական էր եւ մեր կոլեկտիվին, առողջ կոլեկտիվին, երբ որ մեր հիմնարկը ղեկավարում է մասնագետը, Տիկին Մկրտչյանը մասնագետ է, գիտության թեկնածու, մանկավարժական համալսարանի դասախոս, նա կարողանում է ամբողջ կոլեկտիվին այնպիսի դրական աուրա ստեղծել, որ մենք այդ առիթից օգտվելով կարողանում ենք մեր աշխատանքը իրականացնել։ Խախտելով աշխատանքային օրենքները, ես համոզված եմ, որ մենք դեռ երկար կկարողանանք խոսել։ Տիկին Ալեչկա, շնորհակալ եմ բարձրաձայնելու համար։ Ես անկեղծ ասած կուզեի այսօր տեսնել այստեղ նաև ձեր դստերը, ու շատ կուզեի լսել առաջին դեմքով այս ամենն, այլ ոչ թե երրորդ, ինչպես լսեցինք։ Շնորհակալություն բոլորին ուշադրության համար։ Մի թիմ, որն աշխատում է օր ու գիշեր առանց հանգստյան օրերի, պատրաստ է շաբաթվա աշխատանքային 5 օրերին ձեզ հետ միասին լինելու։ Սա կիսաբաց լուսամուտներն են, մենք սպասում ենք ձեր արձագանքներին։ Մի մոռացեք ձեր իրավունքների մասին, կհանդիպենք, ցտեսություն։